Ինչ խաղաղության մասին է խոսքը, եթե քո որդու գլուխը կտրում են, գնդակի տեղ տշում են։ Իմ տղաս պատերազմին մասնակից ա եղել։ Եթե երեխային ծնողը մինչև օրս չի գտել, այրված թեկուզ վիճակով մասունքները չկա, ինչ խաղաղության մասին է խոսքը։ Դա ամենառնվազագույնը, չգիտեմ, պիտի խելագար լինես, որ այդ մտքին համաձայն լինես։ Շատ տղաներ կան, որ ընկել են գերի, թող այդ գերիներին հետ բերի։ Թող որոշի ժողովրդի ճակատագիրը, բերել է ղարաբաղցիներին, լցրել է Հայաստան, ասում են թող գնան աշխատեն։ Ո՞ւր գնան այդ խեղճ ժողովուրդը։ Մի հատ ափսեա կոտրվում տան մեջ, սիրտդ կտոր-կտոր ա լինում։ Բա տուն ու տեղ են թողեք այդ մարդիկ, այդ մարդկանց հասկանել ա պետք։ Չեն հասկանում, ստեղի ժողովուրդը ղարաբաղցիներին չեն հասկանում։ Ասում են գնացեք Ղարաբաղ, մեր եկել եք մեզ խանգարում եք։ Այսինքն այդ մարդիկ հայ չեն։ Հիմա լեննականցին իրավունք չունի գա ստեղ ապրի, մարտունեցին իրավունք չունի, նույն բանն է։ Որ ասում եք խաղաղություն, ես չգիտեմ, ես խելագարվում եմ այդ խաղաղության բառից։ Սիրում եմ, կողմ եմ, ուզում եմ խաղաղություն լինի, մեղք են, կոտորվում են ժողովուրդը, բայց հարցեր կա, պիտի լուծեն։ Ոչ թե Ալիևը բռունցք թափ տա, ինքն էլ գնում է խոնարհվում է։ Գետինը մտնի ինքը, որ մեր ղեկավարն է։ Ես իրա տեղ ամաչում եմ։